Հելա, դեմներա սիտաղ եք, ես ինչ եք անում, ամոչ եք անում, արա, կնանիքին երեխեքին եք ծեցում, գնացեք հասեք սահման, հասեք վարդենի սյունիք, կրիվ ընդե է, գնացեք ընդե բոքսեք, այդ զրուցի վրա դոշերիցս հավքին գցին իրանց խմբի մեջ, սկսին նտեցեցեր, մեր շոգին նման շպրտեցին ավտոյի մեջ, այդ ընթացքում ես դեպուր վիրահատված եմ ես աշհատվածս, ցավեր ունեմ, պրիստուկներ ունեմ, գցին ավտոն, ես ցավից ոռնում էի արդեն։ Ուզես ոռնակ, ուզես լրիր, ոստիկաններին մեծ հաշվով չի հետաքրքրում։ Ամբողջ ենտուզիազմով ու կրքով բերման են ենթարկում արցախյան պատերազմի մասնակցին։ Եղիշե Բոցինյանը պատմում է, ինչպես են բերման ենթարկելուց հետո նաև ոստիկանական մեքենայում ծեծել այնքան, մինչև ցավից շնչահեղձ է եղել, ուշքը գնացել է, տեղափոխել են հիվանդանոց։ Բժիշկները բանը ռենտգեն են արել, սալջարդ աշկոմի հատվածին, գլխուղեղի ես բզի հատվածի ցնցումներ, սալջարդի տեսքով, սոնոյն արա է տեսել եմ, որ ներքին արունահոսություն չունեմ, ցավազրկող են սրսկե, գիշեր 2:30-3 կողմերը դուրս են թողը։ Եղիշեն սեպտեմբերին կամավոր մեկնել էր պատերազմ, թշնամու դեմ կռիվ է տվել եղնիկներում, հաթերքում, սխնախում, Քարինտակում, Շուշիում։ Քարինտակում մարտերի ժամանակ 5 վնասվածք է ստացել։ Վիրավորումը ստացել եմ ես դոշիս հատվածում, թևիս տակ, մեկ էլ ես հատվածում, RPK-ի տեսակի գնդացով, 5-ը հրազանում։ Դեռ չէին սպիացել, երբ հայրենի երկրում հայ իրավապահները բացեցին վերքերը։ Ձեսօրվա դրությամբ մեր խմբից հաշված մարդիկ են սաղմնացել, ըստ ոստիկանության զորքերը, կարմիր գլխարկները փորձում են այդ մարդկանց նվաստացնելով, ինչ արա, ինչ եք ուզում, թուրքը ուրախանա ձեր արած, թուրքը մեր դեմից փախնում էր։ Իսկ հիմա դուք եք եկել թուրքի տեղը Վրեժը Լուծուն թուրքի։ Պատերազմի ժամանակ Եղիշեն կորցրել է մարտական ընկերներից շատերին, նրանք ովքեր ողջ են մնացել, երեկ իր հետ Բաղրամյան պողոտայում են եղել, թույլ չտալու վարչապետի պաշտոնակատարին իրենցից թաքուն որևէ փաստաթուղթ ստորագրել։ Գխի մեր տղեկը զովան է նրա համար, որ ոմն սրիկան ստորագրելով այդ տղեկի արյան գնով պահած հողը հանձնի հակառակորդին, մեր տղեկը դրա համար զովան, ես հիմա ինչ հայացքով գնամ մեր տղեկի շիրիմին, ինչ ասեմ։ Սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանը, որ ցուցարարների հետ նույն պահանջով փողոցում է եղել, այն կարծիքին է, որ ոստիկանների այս պահվածքը Նոր Հայաստանում արդեն սովորական է։ Սա առաջին դեպքը չի, որ պատերազմի մասնակիցների նկատմամբ միջոցներ են բիրտուժը կիրառում, և կարծում եմ, որ սա նաև խորհրդանշական է, որովհետև հայրենասիրության ցանկացած դրսևորում ճշնամու շահերը սպասարկող իշխանությունների համար արդեն իսկ իրախավորված է։ 11 մարդ է բերման ենթարկվել Բաղրամյանում փողոց փակելուց հետո, կանանց տղամարդկանց հանդեպ անհամաչափ ուժ են կիրառել ոստիկանները, նկատում է Ղազարյանը։ Նրա խոսքով հասարակական կարգը պահպանելու անվանտակ ոստիկանները բերման են ենթարկել քաղաքացիներին, նաև նրանց հետ ոչ հաճելի խոսակցություն ունենալու պատճառով։ Երկիր ծիրանի կուսակցության ղեկավար Զարուհի Փոստանջանի պնդմամբ իրեն ոստիկանական բաժանմունք են տարել մարմնական տարբեր վնասվածքներ հասցնելով։ Փոստանջանի առողջական վիճակը կտրուկ վատացել է, տեղափոխել են հիվանդանոց, նա դեռ հիվանդանոցում է։ Լիլիթ Գասպարյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։